Կոմիտաս վարդապետի ամենակիչ հայտնի ստեղծագործություններից է «Մանուշակի պարը»։ Այն հայտնաբերվել է 1982 թվականին Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանի արխիվում։ Եվ խորհրդանշական է, որ հենց այս թանգարանում էլ կոմպոզիտոր դաշնակահար Լուսինե Սարգսյանը Կոմիտասի ծննդյան օրը նրան նվիրված համերգ-դասախոսություն է անցկացնում։ Դասախոսության հիմնական առանցքը Կոմիտասի առաքելության ներկայացումն է Եվրոպայում։ Նա ներկայացավ որպես մեկը, որ ակունքներից բերեց երաժշտությունը և մեծամեծներ գլուխ խոնարհեցին իրպես դեբյուսին և բերլինյան տարիներին իր դասախոսական ողջ կազմը խոնարհումով էր մոտենում թե նրան, թե նրա երաժշտությանը և ըստ այդմ նաև մեր փոքրիկ ժողովրդի հանդեպ։ Կոմիտասը նույնն է իր ասպարեզում, ինչպես Մեսրոպ Մաշտոցը, որովհետև ազգային երաժշտությունը, ժողովրդական երաժշտությունը, տոհմիկ էթնիկ երաժշտությունը նույն նշանակությունն ունի ազգի ինքնության պահպանման և շարունակական զարգացման գործում, ինչպես ասենք մեր գիրը, լեզուն։ Կոմիտասի հանդեպ Եվրոպայի հիացմունքը այսօր էլ չի սպառվել։ Այս Դահլիճում ներկա էր նաև գերմանացի լրագրող Դանիել Գութմանը։ Նա Հայաստանում է հատուկ առաքելությամբ։ Ես այստեղ եմ մի քանի շաբաթով։ Պիտի հարցազրույցներ վերցնեմ Կոմիտասի մասին, ցայնագրեմ համերգներ, վերցնեմ լուսանկարներ, պատրաստվում եմ 2015 թվականին նրան նվիրված մեծ կինոնախագիծ իրականացնել Գերմանիայում։ Այս օրերին Դանիել Գութմանին օգնում է Լուսինե Սարգսյանը։ Իդեպ շուտով նա համերգով ներկայանալու է նաև գյումրեցի երաժշտասերին։ Կոմիտասյան երաժշտության վերազարթոնքը շարունակվում է։ Նշան Աբասյան, Արթուր Մանուչարյան, Ձայնագիր։